քաղաքականության մեջ հաճախ կենցաղային տիպի հարցերը, ավելի մանրուկները, ավելի լուրջ, կարելի ասել, հետևանքներ են ունենում, կամ գլոբալ գործընթացները։ Եվ այս տեսանկյունից մեր շտապողականությունը, ես սա դեմ այս մտքը ասել, չգիտես ինչու շատ հարցեր է առաջացնում։ Այ մենք է երևի պարտադրված ենք, բայց չգիտենք ում կողմից ենք պարտադրված մտել ես գործընթացի մեջ։ Ես ասում եմ, հավանաբար հենց անուղակի Թուրքիայի կողմից ենք պարտադրված մտել ես գործընթացի մեջ, և բնականաբար ես գործընթացը առնվազն լավ տեղ չի տանելու, որովհետև ես գործընթացը ինքը, տեսեք, հարատև պայքարից հետո Թուրքիան մտնում է Հայաստանի հետ ինչ հարաբերություններ կարգավորելու։ Բայց եթե այդ հարաբերությունների կարգավորման կիզակետում մեզ համար հայոց ցեղասպանության Թուրքիայի կողմից ճանաչման հարցը չի դրվում, ինձ որպես Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի, բնավ մնացած գործընթացները չեն հետաքրքրում։